Բարև ձեզ, եթերում «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» հաղորդաշարն է։ Ես Դիլխոր Հանգստյանն եմ։ Այսօր կխաղանք Էդմոն Մարտիրոսյանի հետ։ Էդմոն, պատրաստ եք։ Իհարկե։ Հարց առաջին։ Պատասխանելու դեպքում կստանաք 5 լարի։ Ի՞նչ է ֆրանսիացի ֆուտբոլիստ Անտուանի ազգանունը։ Ա. Գերեզման, Բ. Գրիզման, Գ. Կլիզման եւ Դ. Պրիզման։ Գրիզման։ Պատասխան Բ. Գրիզման։ Գրիզման։ Ընդունված է եւ դա ճիշտ պատասխանն է։ Հաջորդ հարցը ճիշտ պատասխանելու դեպքում, Էդմոն, կստանաք 300 ռուբլի։ Պատրաստ եք։ Այո, այո։ Ի՞նչ է հույն ֆուտբոլիստ Պապաստատապուլոսի անունը։ Ա. Արմենակիս, Բ. Աշոտիս, Գ. Կարենիս եւ Դ. Սոկրատիս։ Քանի որ հունական ազգանունները հիմնականում իսով են վերջանում, ու ստեղ բոլոր տարբերակներն էլ տենց էր, ըստ իս Սոկրատիս։ Ըստ ձեզ Սոկրատիս։ Ըստ իս Սոկրատիս։ Պատասխան ընդունված է եւ դա ճիշտ պատասխանն է։ Դուք շահեցիք 300 ռուբլի։ Կարամ վերցնեմ գումարը։ Ոչ։